Buddy, hör ich auch gut. Mountain High Angusitz. Gerazi Zorsch, Tauschi Mars. Tilijan Asgain Park. Mir. Himnakan, Ushadrizune. Eisor, Jef nach Hortorein. Arten Mikanior, Himnakanum. Kentran Asatz, ich gut. Hansi, ich habe Kivra, wo ich hätte. Հիմա սեզոնն է և ճիշտ ասած կարոտել էի այս գեղեցիկ կենդանիներին, սև անգուսներին։ Մենք առանձնացրել ենք մայրական գլխաքանակին հորթերի հետ միասին և նաև 4 ծլերի, երկուսը նրանցից մեր մեծահասակն, 3 տարեկան, ոչ այդքան մեծահասակ ծլերն են, և երկուսը Հայաստանացին անցած տարի ծնված ծուլիկները, այս կենդանիների մոտ հիմա բեղմնավորման սեզոնն է, օգոստոսի 1-ից մենք սկսել ենք, այսինքն ծլերին տեղավորել, այսինք կովերի և երինչների հետ, ինչու, որովհետև մենք պետք է պլանավորենք ծինը, մենք մսային տավարաբուծության նախագիծ ենք, և ծինը պլանավորելու համար պետք է թողնել, որպիսի ծլերը և կովերը միասին հանդիպեն և արածեն օգոստոսի սկսած, դա մեզ կտա հնարավորություն ծինը պլանավորել հաջորդ տարի մայիսից սկսած, և որ արդեն կենդանիները կլինեն ամառային արոտում։ Ես արդեն մի քանի օր չէի տեսել մեր փոքրիկներին, իսկ բավական մեծացել են, աշխուժ են, շները կարծեմ նույնպես կարոտել են, ոնց որ թե կովերին սա, ուրեմն մի խումբն է, մենք հանգիստ թողել ենք, որպիսի իրենք մի քանի օր մեկ այսպիսի հարուստ ջրով և խոտով հարուստ արոտում միասին հանգիստ անցկացնեն, սա բեղմնավորման սեզոնին է վերաբերվում, և ավելի մեծ խումբ իրենց արածում է հենց վերևում, մեր փոքրիկ շումիկներն էլ շատ ակտիվ, ինձ ինչ-որ բան են ուզում հասկացնեն։ Ինչև է, ես Աշոտ Պողոսյան եմ, ծրագրի տնորենը, 2021 թվականի օգոստոսի 13-օյան, ես այսօր նկարել եմ մեր ջրային ռեսուրսների կառավարման վերաբերյալ վիդեո, որը կարող եք դիտել, դեռ չեմ տեղադրել, լրիվա կտեղադրեմ։ Ես բացի ստուգելուց կերակրումը, որը հիմա տեսեք, որ փոքրիկները արդեն իրենց կերակրման ժամն է, մայրիկները կանգնել են և իրենց հաճիքով կերակրում են, մեր ծլերը մի վարկյան, մեր ծլերը երկուսով հանգիստ տարածում է, ես ենց հասկանում է, որ այսօր որոշել են հանգստանան աղջիքներից, այս երկուս մեծը, ավելի ակտիվ են մեր ավելի երիտասարդ ծլերը, որոնց համար սա առաջի բեղմնավորման սեզոնն է, ես ասեցի, որ երկուսին այդ ջահելներին ընտրել ենք հատուկ նպատակներով, մեկ կազմվածքի համար, մեզ պետք են կարճ իրան, լայն իրան, կարճավոտ տղաներ, որոնք նմանատիպ
ուրեմն սերունդ կտան։ Դա մսային տավարաբուծության կանոններից մեկն է։ Եվ մյուսին ընտրել ենք այն պատճառով, որ նա ծնվել էր զույգ աղջիկա հետ միասին, եւ մենք ուզում ենք այդ գիծը ամրապնդել մեր պոպուլյացիայի մեջ, գենետիկական պոպուլյացիայի մեջ։ Դրա համար ուրեմն ընտրել ենք այդ երկուսին։ Իսկ մեր նախկին այն երկու մեծահասակները, անընդհատ ասեմ մեծահասակ, հասկանալով որ նրանք ընդամենը 3 տարեկան եւ մի քանի ամսական են, սրանք բավականին լավ կազմվածքով գեղեցիկ երիտասարդ ցլեր են։ Այսպես հասկանում եմ, որ շները նույնպես հետաքրված են, երկար ժամանակ չեն տեսել ուղերին։ Ես փորձել եմ, տեսեք, ուրեմն հենց կերակրման ժամանակն է, այդպես լինում է, ուրեմն կոչում ենք դա, անվանում ենք կատնագողություն, եթե նայեք, ուրեմն երկու փոքր հորթիկներ եւ նույն մայրը կերակրում է, դա լինում է, չնասազատ է։ Եվ կարծեմ այս կողքի կովիկը նույնպես դեմ չէ կատ կողանել, դա լավ բան չի։ Քիչ եմ անհանգստանում նրա համար, որովհետև հորթուկները նաև արածում են եւ իրենցից շատերը հավական կուշտ են զգում իրենց։ Մարմնի կոնդիցիան ուղղակի, չգիտեմ, ասեմ աչքով չտամ, բայց իսկապես շատ լավն է, ասեմ ինչի համար եմ ասում այդպես, որովհետև հիմա ամառային շոկ սեզոնն է, կենթանիները սովորաբար խուսափում են արածել ամառային շոկ եղանակին, դա զրկում է իրենց գերից որոշ ժամանակ եւ միհարում են, դա տեղի ունենում տեղական ցեղերի մոտ։ Մենք կառավարում ենք արոտները եւ թույլ ենք տալիս կենթանին նաեւ արածել գիշերը, եւ հատկապես գիշերը իրենց մոտ արոտը շատ ինտենսիվ է անցնում։ Տեսեք, արդեն 3-ն են հավաքվել այս մայրիկի շուրջը, մռութները կաթոտ, չգիտեմ ինչ ասեմ, այս կենթանիները, սևանգուսները, իրենք ունեն շատ վառ արտահայտված մայրական բնաստ եւ սովորաբար չեն թողնում, ամեն դեպքում ինչքան որ ես տեսել եմ, չեն թողնում, որպեսզի օտար փոքրիկը մոտենա իրենց կաթի համար, ըստ երևույթին որոշել են բոլոր մայրիկները, որ այսօր վանես կանոնները փոխվել են, ու այսպիսի լավ պատկեր ենք տեսնում։ Ես երի պետք է այս վիդեոները թարգմանել, այս ուշ լեզվերով, ահա խնդրեմ, ես մեկն էլ երկուսով, դե սենց չիլի։ Ինչ եմ ես ուզում ստուգել, նախ խարոտի վիճակը, սովորաբար մենք փոխում ենք արոտը 2 օրը 1 անգամ, օրը 1 անգամ, երբեմն օրը 2 անգամ, ինչի համար, որովհետև մենք ուզում ենք, որպեսզի կենթանիները արագ քաշվակեն, երբ որ փոխում եք արոտը հաճախակի, կենթանիները հարցնում են ուտել միայն ծայրա մասերը, բույսերի, որտեղ որ ամենաշատ սնունդը եւ էներգիան է, եւ այդպես քաշ են հավաքում, բայց այս հենց այս սեզոնի համար, որովհետև սա բեղնավորոն սեզոնն է, մենք աշխատել ենք իրենց շատ չվազացնել, այսպես ասած, հենց հիմա մենք կենտրոնացած ենք ոչ թե քաշաճերի վրա, հատկապես երբ որ խոսքը մայրերի եւ փոքրիկների մասին է, այլ բեղմնավորման վրա։ Դրա համար այս արոտը արդեն երրորդ օրն է, երրորդ օրը վերջանում է, և
Ինչպես տեսնում եք, կան տեղեր, որ իրենք բավականին ուրեմն ոչնչացրել են, մենք տերմին ունենք, ասում ենք ռմբակոծել են, բայց ահա խնդրեմ կանաչ ներքևում և դատելով մեծ հետաքրությունից լանջերի վրա շատ լավ խոտ է, կենթանիներն այնտեղ են, ձորակում այնտեղ կա խոտ, և մյուս կողմում նույնպես, հատկապես լանջերի խոտը կենթանիներին շատ է դուր գալիս, որտեղ նա ավելի քաղցր է, մենք արդեն նկատել ենք։ Հիմա կստուգենք մեր այսպես կոչված աղամանը, մենք կենթանիներին տալիս ենք միներալներ և վիտամիններ, ամ կաղերի տեսքով են, ահա, սա փոխել են այսօր առավոտյան, և տեսնում ենք, որ բավականին հետաքրված են եղել այս գլխաքանակը այս աղերով, մուկ գույնի աղերը ճակնդեղի պատկայով, այսինքն մեջը քաղցրությամբ գլուկոզը և վիտամին Է, դեղինները հիմնականում յոդի համար են, և ես նկատում եմ, որ գործում է այս սպեղնավորման սեզոնը, և վիտամին Է-ն ավելի շատ պահանջարկ ունի։ Սա մեր գետի, չէ, վտակը չի, սա հենց ջրաղաց գետն է, որը գնալով ներքև լայնանում է, ես հիմա մեր արոտավայրի հյուսիսային տեղամասում եմ, ավելի շատ հյուսիսային, քան ստեղ հարավային, սա այսինքն ծայր հյուսիսը չի, բայց հյուսիսայինն է, փորձեմ հասկանալ, որտեղ են մեր ցլիկների գլխաքանակը, Սլավիկ, ցուլիկները գետի աշտը ձախ մասում են հիմա, Սլավիկ, կապկա քո մոտ, աշտը ձախ, ինչոր է, կպատասխանի երևի, գեղեցիկ, շատ գեղեցիկ երեկո է ջրաղացի ձորում, հանգիստ, Սլավիկ, աչ թե ձախ, չլսեցի, կապկա աշոտ, նորմալ է, ցուլիկները աչ կողմն են թե ձախ գետից, ինները աչ կողմն են, գետի աչ կողմ, սարի վրա, դոշի, հասկացա, մերսի, լավ, լավ, ուրեմն այսքանով ընդհատեմ այստեղ, բոլորին, դեպի սարի վրա, բոլորին լավ ժամանակ, գրանցվեք մեր YouTube ալիքին, նաև հաճախեք մեր վեբկայքը, որտեղ մենք տեղադրում ենք հետաքրքիր նյութեր, ես գնացի տեստել ցուլիկներին, առայժմ կհանդիպենք։